Հապկի հետ կապված իրավիճակից Արցախի ինքնորոշման եւ կարգավիճակի խնդիր 2023 թվականի պետբյուջեի կատարողականի ամփոփիչ ելույթում վարչապետն անդրադարձել է ընդդիմության այն հայտարարություններին, թե իբր կառավարությունը իր հնգամիա ծրագրին հակասող քաղաքականություն է վարում եւ այդ պատճառով պետք է հրաժարական տա։ Բելարուսում Հայաստանի դեսպանը կանչվել է Երևան խորհրդակցությունների։ Մինսկն էլ խորհրդակցությունների համար հետ է կանչում Հայաստանում իր դեսպանին։ Բելարուսից արձագանքել են Նիկոլ Փաշինյանի Լուկաշենկոյի վերաբերյալ հայտարարությունը։ Իսկ հապկի առնչությամբ Փաշինյանի հայտարարությանը արձագանքել է Ռուսաստանի Դաշնության նախագահի մամուլի քարտուղարը։ Նա նշել է, թե Կրեմլը կհստակեցնի հապկի վերաբերյալ Հայաստանի դիրքորոշումը։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցության ղեկավար Հայկ Կոնջորյանն ազգային ժողովի նիստի մեկնարկին ունեցած ելույթում անդրադարձել է հունիսի 12-ին ազգային ժողովի դիմաց տեղի ունեցածին։ Նրա խոսքով իրավապահ մարմինները կանխել են երկրորդ անգամ Հայաստանի պետականության գլխատումը։ Այնինչ տեղի ունեցավ երեք ծրագրված հարցակում էր Հայաստանի Հանրապետության պետականության և ժողովրդավարության դեմ։ Ամեն բան առավել քան ակնհայտ է։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավորների կարևոր դիտարկումները տեղի ունեցածի վերաբերյալ։ ԲԴԽ նախագահ Կարեն Անդրեասյանն էլ ազգային ժողովում լրագրողների հետ զրույցում անդրադարձել է ոստիկանության երեկվա գործողություններին։ Ըստ նրա, դատական իշխանությունը գնահատական կտա բոլոր այդ գործողություններին, եթե դրանք հասնեն դատարան։ Գազոյլ գազաբենզալցականը, որտեղ հունիսի 6-ին տեղի էր ունեցել խոշոր պայթյուն, շահագործվել է առանց համապատասխան թույլտվության։ Այստեղ 2023 թվականից սկսած լեզչական մարմիստուգումների արդյունքում հայտնաբերվել է հրդեհային անվտանգության նորմատիվ փաստաթղթերի պահանջների 7 խախտում, ինչ իրավիճակ է այս ոլորտում։ Մոսկվայի բորսան հայտարարել է, որ հունիսի 13-ից դադարեցնում է ԱՄՆ դոլարով և եվրոյով առևտուրը։ Միացյալ Նահանգների կողմից սահմանված նոր պատժամիջոցների պատճառով իրավիճակը հանգեցրել է ռուբլու կտրուկ արժեզրկման։ Հայաստանի պետական սիմֆոնիկ թվագախումբը հունիսի 26-ից 29-ը հյուրախաղերով հանդես կգա Միացյալ Նահանգներում։ Տոմսերն արդեն սպառվել են։ Այս եւ այլ կարևոր իրադարձությունները դիտեք այսօր մեր հիմնական թողարկմանը 19:30-ին։